Գլխավոր մարզիչը Լիխտենշտայնի Մատիաս Մայերն է։ Հանդիպումը սկսվեց, Լիխտենշտայնի հավաքականը մեկնարկեց դաշտի կենտրոնից։ Երվանդյան կենտրոն է շարժվում, Երվանդյանը, Արսեն Առաքելյան, Երվանդյան, հարվածային դիրքում է Անդրանիկ Երվանդյանը և բացված է հանդիպման հաշիվը, շատ գեղեցիկ կոմբինացիա խաղարկեցին մեր տղաները և Անդրանիկ Երվանդյանի երկրորդ գոլը այս մրցաշարում։ Խորքից հենց ինքը, կարելի ասել, սկիզբ դրեց այս գրոհին, ինքն էլ եզրափակեց 1-0։ Ահա այստեղ Արսեն Առաքելյանի փոխանցումը, Երվանդյանը շատ հանգիստ թիրախ բռնեց դեպի դարպասի հեռավոր անկյունը և առաջ անցավ հաշվի մեջ Հայաստանի հավաքականը։ Այո, ինքը սկսեց, ինքը փոխանցեց Արտյոմ Հակոբյանին, Հակոբյանը շարունակեց գրոհը և Արսեն Առաքելյանի գոլային փոխանցումից հետո Ասլանյան մնում է գնդակը մերոնց մոտ, Սերոժա Պետրոսյան, Թումանյան, Պետրոսյան, Թումանյան և այստեղ կարծում եմ ուզում էր փոխանցել, բայց անկյունը շատ սուր էր, չստացվեց դա, եղել մեր վերջին հաղթանակները։ Իսկ պաշտոնական խաղերում Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականը հիմա գրոհում է։ Կիրիլ Էդիգարյան հետ դրեց գնդակը Սուրեն Պետրոսյան, Սերյոժա Պետրոսյան, լավն էր փոխանցումը և սեյվը դարպասապահի, այն էլ կրկնակի սեյվը, բայց երկրորդ հարվածը Արսեն Առաքելյանի կար խաղից դուրս արդեն։ Տեսնենք կրկնապատկերը, առաջին հարվածողը կարծես թե Թումանյանն էր, տեսնենք, ոչ, ոչ, Ռոբերտ Հովակիմյանն էր, ներխուժել, հայտնվել 4, այսինքն լավ փոխանցում էր հիմա, շրջանցեց Թումանյանը դարպասապահին և այս հնարավորությունը բաց ենք թողնում։ Ու նորից Լյուքսեմբուրգը գնում է առաջ։ Ներխուժում են Տուգանային հրապարակ և գնդակը դարպասում է, տեսեք ինչ է կատարվում։ Լիխտենշտայնի հավաքականը հավասարեցնում է հաշիվը, Էմանուել Վոլֆն է աչքի ընկնում։ Փոխանցում բարձրից, սխալվում է դարպասապահը Լիխտենշտայնի և գնդակը որտեղ է, դարպասում է, թե ոչ, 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 ամեն դեպքում փրկվեց Լիխտենշտայնը։ Արամ Խաչատրյան, լավ փոխանցում էր, Մհեր Հարությունյանը մտավ Տուգանային հրապարակ և 11 մետրանոց է նշանակում Կրիստապս Ռատնեկսը, այո, և գոլ, 2-1 Հայաստանի հավաքականը ամեն դեպքում այս խաղը կհաղթի, 2-1 Անդրանիկ Երվանդյանի արդեն երրորդ գոլը այս մրցաշարում և արժանիորեն մերոնք հաղթանակի են հասնում, իսկ գնդակը հատել էր դարպասային գիծը, բայց մրցավարը չտեսավ դա, իսկ այստեղ իհարկե շատ լավ է, որ մենք ի վերջո կարողանում ենք գոլ խփել, որը բոլորն են տեսնում։